Յուրաքանչյուր տարի փետրվարին ամբողջ աշխարհի եզդիները տոնում են իղձեր իրականացնող մուրազատու սիրահարների հովանավոր Խդեր Նավիի տոնը։ Մեր կողքին ապրող եզդի համայնքը տոնը նշում է փետրվարի 13-ին հաջորդող ուրբաթ օրը։ Նախքան դա եզդիները 3-օր ծոմ են պահում՝ ի պատիվ Խդեր Նավիի։ Ծոմի ընթացքում նրանք արթնանում են գիշերվա 4-ին և սնվում։ Եզդիական սեղանին չեն կարող լինել խոզի մսից, կաղամբից և կանեփից պատրաստված ուտեստներ։ Ծոմը անցկացնում են մինչ տվյալ օրվա արևի մայր մտնելը։ Իհարկե մայր մտնելուց հետո սկսում են աղոտքը և արտաբերում հետևյալ խոսքերը, որպեսի Խդեր Նավի Սուրբ Ձիավորը ընդունի իմ ծոմը և իմ երազանքներն ու իղձերը ի կատարածի։ Այսինքն իրականացնելը իմ կողմից, ընդունելը քո կողմից, այսպես եթե բառիզբուն իմաստով թարգմանենք։ Տոնը համարժեք է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կողմից նշվող Սուրբ Սարգսի տոնին։ Պարզապես եզդիների մոտ ավանդույթներն այլ են։ Եթե մեզ մոտ ընդունված է, որ աղի բլիթը պատրաստում են տարեց կանայք, ապա եզդիների մոտ հակառակն է, այն պատրաստում են երիտասարդ աղջիկները։ 5-7 գիշերը չամուստացած աղջիկներն ու տղաներն աղի բլիթ են ուտում, որ երազում տեսնեն իրենց ընտրյալին, ապագա ամուսնուն կամ կնոջը։ Սովորաբար եզդիների համար այս տոնը մենք այլ կերպ նաև անվանում ենք տարեվերջյան տոն։ Եզդիերենով հետևյալ կերպ ենք ասում՝ Խդեր Նավի, Խդեր Էլիաս, Ուսալ Խլաս, այսինքն այս տոնով ավարտվում է տարին, տարվա վերջին տոնն է։ Եզդիների հոգևոր առաջնորդ Շեյխ Բրո Հասանյանը փաստեց, որ Խդեր Նավի տոնով ներկայացնում են եզդիի ժողովրդի ծագման տարին, ազգային հոգևոր ծիսակատարությունը։ Հասանյանը հավելեց, երիտասարդները մեծ շուքով են պատրաստվում Խդեր Նավի տոնին։ Ինչպես ավանդույթ է եղել է, մեր պապերով շարունակվել է, մենք պետք է շարունակենք։ Չէ՞ որ Խդեր Նավի, Խդեր Էլիաս տոնը եզդի ազգի մոտ տոնվել է դեռ մեր թվարկությունից առաջ 4-րդ դարերում։ Հնում երեխաները տան տանիքից նաև գուլպաներ են իջեցրել, իսկ կանայք դրանց մեջ քաղցրավենիք են դրել։ Դրանք վերցնելով երեխաները տնից տուն են գնացել։ Եզդիների միության նախագահ Խդեր Հաջոյանի խոսքով այս տոնը ավետում է նաև Գարնան սկզբի մասին։ Եզդիների տարվա առաջին ամիսը Նիսան ամիսն է, այսինքն ապրիլը, որը նրանք անվանում են հարս ամիս։ Ապրիլին ամուսնություններ չեն լինում։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։